տեսեքով է եկել Ալբերտ Բարիոս։ Բարի Լուիս։ Ողջույն, շնորհավորում ենք հանկապության օրվա։ Ես էլ առիթը օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլորիս հանկապության տոնի արդյունքը։ Խոհանոցում ենք այսօր առավոտից, եթե նկատել եք, խորոված ենք պատրաստել։ Արի բերենք խորոված ու միասին հետ ընթացքում կվայելենք կատարումը։ Կուկուռուզ սիրում ես խորոված կուկուռուզ։ Բադիրջանը դու կարող ես վերցնել, ահա։ Արագ բերենք ուտելիքները, այսօր մենք բացօթյա խոհանոց ենք ստեղծել ձեզ համար։ Ձեզ համար, աղջիկներ։ Շատ համ է, արդեն պատրաստված են, գնահատում ենք։ Դե խնդրեմ, համեցեք, վայելենք ձեր ելույթը։ Ses teşnami une bulur komerit herum derancit derdir ki tavaz mez baskateci ususi tavaz arutin aman yed berkova parka hayutan ususi tavaz arutin aman yed berkova parka hayutan
Ես բերենք հողը պարկը հայության։